Սրտանց փառք տանք, ժողովուրդ ջան։ Ուրախ եք, չէ՞, որ ես հավաքվելու տեղ ունեցանք։ Փառք Տիրոջ։ Մենք էլ ենք ուրախ ձեզ հետ։ Մենք բոլորս հավատացյալ ենք, շատերս, բայց շատ կարճ եմ խոսելու, որովհետև ժամանակը եղբայրները անեն արել։ Ժողովուրդ ջան, Աստծու նպատակը ինչի մարդ ստեղծեց։ Աստված մարդին ստեղծել է, որ իր հետ մեկանա, մեկ հոգի լինի։ Աստված դրա համար է ստեղծել մեզ։ Եվ մարդը մեղանչեց Եդեմական պարտեզում, հեռացավ Աստծուց։ Աստված որոշեց իր որդին աշխարհ ղրկի, ամբողջ աշխարհի մեղքը վերցրեց իր վրա։ Այնպիսի տառապանք ապրել, որ ոչ մեկը չի ապրել։ Նա ճաշակեց կրակի լճի մահը անգամ, որպեսզի ինձ քեզ հետ ապրի, մեկանա։ Դու պատկերացնում ես, տիեզերքի արարիչ Հիսուսը եկել աշխարհ, խաչվել է իմ նման պիղծ, անհավատ, կռապաշտ մարդի համար, բայց ես չեմ հավատում դրան։ Ես ինչպիսի մարդ եմ։ Աշխարհում ինձ դաժան մարդ չկա։ Նայեք խաչի վրա ինչ արեց, նայեք։ Երբ որ խաչում էին իրան, ասեց. «Հայր, ներիր, չեն հասկանում ինչ են անում»։ Այսինքն մտածեց իրան խաչողների մասին։ Նայեց մոր, ասեց. «Ով կին, ահա քո որդիդ»։ Մտածեց մոր մասին, տառապանքի մեջ մտած մեր մոր մասին։ Այսօր շատերը հանգիստ են, իրանց հորն ու մոր մասին չեն մտածում։ Դրանք դաժան մարդիկ են։ Դրա համար Աստված ինձ սովորացրեց, 20 տարի իմ ծնողի տառապանքը կրեցի։ 20 տարի ծեծել է իմ հերը հավատքի համար։ Ողբ եմ արել, որպեսզի իմ հերը ապաշխարի, ջրով հոգով մկրտվի, երկինք երթա։ Ես շատ չար մարդ եմ եղել։ Այնքան չար եմ եղել, որ հերս կախել է ինձ, որ փրկվի ինձնից։ Բայց Քրիստոս հայտնվավ ինձ 71 թվականին, երբ որ ես համալսարանի երրորդ կուրսում էի, եղբայրներ, քուրեր, ես անհավատ էի, աթեիստ էի, կռապաշտ էի, պիղծ մարդ էի, մարդասպան էի։ Ընկերս հավատքի էր եկել, ասեց. «Պավել, հավատքի Աստված կա»։ Ասի. «Այ տղա, հիմար խելք ունես դու, այս աշխարհում հիմարներ են մինակ Աստծուն հավատում»։ Դե ասեց, մի օր ասեց, երթանք մի հատ երրորդ մաս գիրք վերցնենք բերենք։ Գնացինք, մտանք այդ տուն, ասեց. «Վայ, Ալբերտ ջան, ինչ լավ ա եկել ես, արի մի հատ աղոթք անենք»։ Աղոթքը լսեցի, գլխիս խաչը թռավ։ Հիմա ուզում եմ քրվեմ դրան, ծեծեմ դրան, հայեմ դրան։ Արա, ասեց, դու խուլիգան չես, արա, գոնե կալիդորում կայնի կամ հելի դուրսը։ Գնանք ինչ անեմ։ Էս եղբայրը նենց արցունքով աղոթք արեց իմ համար։ Ես իմ մեջ ասի, ես չեմ հավատում դու կաս թե չկաս, բայց որ ես քո տեղը լինեի, դրա խնդացը կտայի։ Եվ Քրիստոս հայտնավ ինձ, ձեռքը դրեց վրաս։ Արդեն 55 տարի ա լրանում, ասեմ դե։ Ամբողջ կյանքս հասկացա, որ կյանքը Հիսուսի մոտ ա։ Ստեղ մեռնելու են բոլորը, ուզում ես ակադեմիկոս եղի, ուզում ես պրեզիդենտ եղի, վերջը լսել են, հողը գլխի դնել են փոսի մեջ։ Կյանքը երկինքն ա, կյանքը Աստծո հետ ապրելն ա, հավիտյան։ Նա մեզ չի ստեղծել մի քանի օրվա համար, մի 100 օրվա համար, 100 տարվա համար։ Աստված ինձ ու քեզ հավիտենական կյանք ա տվել։ Հավատա այդ խոսքին։ Դրա համար ապրի։ Դրա համար ապրի։ Դրա համար ես մի քիչ առաջ մեր մոտ պաշտամունք էր, ասում եմ, նայեք Հիսուսին։ Հիսուսին նայեք, որ նրանից խաչվել սովորեք։ խաչի մեջ մտածեց ավազակին, որ հայում էր, իրան էլ փրկել։ Բոլորի մասին մտածեց, իր մասին չմտածեց։ Մինակ Պողոսը մտածեց, որ խաչվի, Հիսուս ապրի իր մեջ։ Ալելույա։ Ալելույա։ Խաչվեք, որ Հիսուս ապրի ձեր մեջ։ Կանգնենք աղոթքի։